չես պակցում, նշանակում է հովանավորում ես, երբ որ անտեսում ես ամեն տեսակի փորձաքննություն։ Երբ որ մեր պետականության հանդեպ կատարվում է ոտնձգություն, մեր ներքաշված լինելը քաղաքականության մեջ ես համարում եմ ոտնձգություն մեր պետականության հանդեպ կապ չունի ով կլինի օրվա իշխանություն, դա մեծ հաշվով չպիտի հետաքրքրի։ Իշխանությանը ընտրում է ժողովուրդը։ Ումը կընտրի ժողովուրդը, մենք պարտավոր ենք նրանց ընդունել իբրև պետությունը ներկայացնողներ։ Այսքանը կներեք, մի բան էլ ավելացնեմ։ Եվ եթե կաթողիկոսը չէր ուզում, որպեսզի այս 10 եպիսկոպոսները բողոքի ձայն բարձրացնեին, թող չհրապարակեր Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանի վերաբերյալ նյութերը։ Կաթողիկոսն է հրապարակել։ Կաթողիկոսի հրահանգով է հրապարակվել։ Կաթողիկոսն է այսինքն, չէ, մի րոպե, Այո, կներեք, քննչական կոմիտեն ունի հարուցած գործ։ Ինչի հիման վրա է հարուցել։ Եվ կներեք, համացանցում կա, չէ՞ նաև տեղեկություն, թե այդ արտահոսքը որտեղից։ Կոմպրոմատներ ունի կաթողիկոսը հոգևորականների։ Իհարկե, կներեք, այս շրջանում, խնդրում եմ թույլ տվեք, խնդրում եմ, այո, ձեր հետ, ասում են, տեսեք այս շրջանում մեր դեմ ամեն տեսակի հետյուրանքներ, չգիտեմ, լուտանքներ, բամբասանքներ, ինչ ասես տարածվեց։ Ես չեմ կարծում, որ դուք այն կարծիքին եք, որ այդ պատվերը տրվել էր մեր դեմ իշխանության կողմից։ Ասեցի, ես հայտարարեցի, այո, հայտարարեցի իր գիտությամբ։ Ես չգիտեմ ով է դրել, կներեք, չգիտեմ ով է դրել, եթե չէր ուզում ես ամեն ինչը, թող չհրապարակեին, որովհետև շատ նեղված էին, երբ որ Արշակ Սրբազանին չէին ձերբակալել, ընդամենը 2 արքեպիսկոպոս էր ձերբակալվել, շատ նեղված էին ու սպասում էին, թե երբ պիտի Արշակ Սրբազանին ձերբակալել, ուզում եք ճշմարտությունը իմանալ, գնացեք հետաքննեք, շնորհակալություն, պատմեցի։ Մի քանի հարց ունենք։ Երեկա էլի։ Մի վարքյան։ Լավ է մարդը։ Արացին։ Ձեզ 10 եպիսկոպոսներից անվանում են տիրադավներ, սրան ինչպես կարձագանքեք։ Ովքեր մեզ անվանում են տիրադավ, նա հայրենավաճառ է, հայրենադավ է։ Հիմա դուք Սա եղավ պատասխանս։ Դուք հիմա պատրաստվում եք լքեթներում, քանի որ ազատված եք եւ նոր հոգեվորական է այստեղ նշանակված։ Իդեպ այս թեմը հենց կաթողիկոսի կողմից պատրաստվում եք դուրս գալ։ Վանեցյանը ԱԱՑ նախկին տնօրեն հարցազրույցներից մեկում ասաց, որ գիտենք այս հոգեվորականների վրա ինչ կոմպրոմատներ կան։ Գիտես, թող ժամանակին ինքը զբաղվեց։ Ձեզ չեն վախեցրել կոմպրոմատով։ Բացացեք։ Մենակ հարգանք։